որ մեր կաչավ ժանորենություն եւ ուսեցավ լույս Աստված գիտության Զաբելա ախին Հիսուսի Քրիստոսի եկեալ հայտնեն երկրպագություն։ Երկչոյի Սիրոշոն հրապարակել է իր և Լևոն Քոչարյանի դստերը Սաբելի 40-րդ օրվա արարողությունից լուսանկարներ, որոնցից գրել է։ Սա մեկ ամիս առաջ էր, Սաբելի 40-րդ օրն էր, ու այն մեզ համար շատ խորհրդանշական էր։ Արարողությունն իր աղոթքով օրհնեց Արցախի թեմի երկար տարիների առաջնորդ Արցախի հերոս հաղթանակի խորհրդանիշ Պարքև Սրբազանը։ Որ անունն էր Սիմեոն, եւ էր այրն ասարթա, հաճանքով մտքում, խաչողով պսակում։ Եմ քեզ հոր Եսուս հոգի եմ, կվայել եմ իրեք փառքնի շնչումն ու պատիվը, Նշենք, որ Սիրուշան ընտանիքի հետ միասին վերջերս է վերադարձել Արտերպից, մասնակցելով Հայկոյի նվիրված հուշ երեկոյին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։